Մայիսի 10-ից 13 Tatian's Travel ընկերության կողմից կազմակերպված մայրերի օրվա արդիվ անմոռանալի ծովային շրջագայություն դեպի Baja Mexico, մասնակցությամբ սիրված աստղերի Արման Հովանիսյան, Անուշ և Ինգա Արշակյաններ, հեքիաթն է կանչում, ինչպես նաև քաղաքական, սոցիալական ու կենցաղային ամենասուր հումորը այս շուրթերից, հանդիպում սիրված հաղորդավար Հրաչ Մուրադյանի հետ և բազմաթիվ անակնկալներ։ Տեղեկությունների համար զանգահարել 818-550-8790 հեռախոսահամարին։